Պարևցես, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Նոյեմբերի 22-ին կմեկնարկեն Արևմտյան Հայաստանի խորհրդարանի ընտրությունները։ Զոհրաբ Մնացականյանը Ստրասբուրգի մեջ հանդիպումներ ունեցած է Հայաստան-Եվրոպայի խորհուրդ գործողություններու ծրագրի շրջանակներեն ներս։ Դավիթ Տոնոյանը ժամաներ է քեմ մարմալ ռազմախարիս, որ իրեն ծառայությունը կգադարեն հայ խաղաղապահները։ Արևմտյան Հայաստանի մեջ ականաբատ տարածքները մեծ տիպ կկազմեն։ Դերսիմ Ցիկանայ կբայկարի ճնշումներու և բռնության թեմ։ Մարտինի մեջ հարկած են Գյուլ Քարատասի հիշատակը։ Օպերային երգիչ Ադամ Պարոն Գյումրիի մեջ հանդես Պիդիկա Եկաշարժի զոհերու հիշատակին նվիրված համերգով։ Հարկելի հայրենագիցներ, նոյեմբերի 22-ին կմեկնարկեն Արևմտյան Հայաստանի խորհրդարանի ընտրությունները։ Անոնք ավարտվին 2018 թվականի նոյեմբերի 30-ին։ Այդպիսով կձևավորվին Արևմտյան Հայաստանի նոր ղեկավար մարմիններ։ Յուրաքանչյուր մեր ընտրությամբ աջակցինք մեր նախընտրած պատգամավորներուն։ Մեր կատարած ընտրությունը բարդավորեցնող է և ևս մեկ կայլ է մեր պատմական իրավունքներու վերահաստատման։ Հաջողություն բոլորիս։ Ինչպես Armen Press-ին տեղեկացուցին Հայաստանի Հանրապետության արտաքին գործոս նախարարության լրատվության և հանրային դիվանագիտության վարչութենեն, հանդիպման ընթացքին քննարկեցին Հայաստան-Եվրոպայի խորհուրդ 2015-2018 թվականներու գործողություններու ծրագրի շրջանակներեն ներս իրականացված ծրագրերուն։ Արդյունակրված արդյունքներուն, ինչպես նաև 2019-2022 թվականներու գործողություններու ծրագրի նախապատրաստական աշխատանքներու առնչվող հարցեր։ Արդաքին գործոս նախարարության ղեկավարը քահանագությամբ ընդգծեց, որ Եվրոպայի խորհուրդը Հայաստանի կարևոր գործընկերն է՝ ժողովրդավարության խորացման և քաղաքացիական հասարակության ինստիտուտներու կայացման ճանապարհին, և կառավարությունը հանձնարու է ընդլայնելու և ամրապնդելու այդ փոխգործակցությունը։ Զորապ Մնացականյանը զրուցակիցներուն ներկայացուց Հայաստանի մեջ տեղի ունեցած ներքաղաքական վերջին զարգացումները, ընդգծելով կառավարության հանձնարությունը ժողովրդի կողմէ դրված լայն լիազորության հիման վրա իրականացնելու համար բարեփոխումներու համաբարփակ օրակարգ, ուղղված երկրեն ներս օրենքի քերակայության և արդարադատության ամրապնդման, գաշարակերության թեմ պայքարին, ընկերային և տնտեսական ոլորտին հավասար հնարավորություններու ընձեռմամբ։ Նախարարի Պաշտոնակատարը զրուցակիցներուն հետ միտքեր փոխանակեց Եվրոպայի մեջ ժողովրդավարության ու մարդու իրավունքներու պաշտպանության ոլորտին մեջ արգա իրավիճակին ու միջազգային կարևորություն ներկայացնող շարքը արդի հարցերուն շուրջ։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի Պաշտոնակատար Դավիթ Տոնոյանը ժամանեց Մազարի Շարիֆ քեմփ մարմալ ռազմախարիս։ Այստեղ է, որ իրենց ծառայությունը կկատարեն հայ խաղաղապահները։ Այսօր մասին Facebook-յան իր էջին գրած է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի մամուլի քարտուղար Արձրուն Հովաննիսյանը։ Դավիթ Տոնոյանին թիմավորած է ռազմախարիսխի հրամանատար գերմանական բանակի զորավար Գլավուս Գերհարտը։ Հիշեցնենք, որ Դավիթ Տոնոյանը աշխատանքային այցով կգտնվի Աֆղանիստանի մեջ։ Ականներու և գազետային ռմբերում մշտադիտարկման միջազգային կենտրոնի կազմած 2018 թվականի զեկույցին համաձայն ականաբատված տարածքները այս տարածաշրջանին ամենաշատն են։ Երկրորդ տեղը գրավ է Ֆինլանդան, իսկ առաջին հորիզոնականին է Բանգլադեշը։ Առաջին տասնյակին մեջ կգտնվի նաև Աֆղանիստանը, Անգոլան, Իրաքը, Յեմենը։ Զեկույցով կնշվի, որ ականաբատված տարածքները այնքան շատ են, որ զանոնք հնարավոր չէ ականազերծել մինչև 2022 թվականը։ Ներկայիս կա 3061 ականաբատ տարածք, կա ևս 701 տարածք, որոնց վերապերյալ կասկածներ կան։ Ամենաշատ ականաբատ տարածքներ կգտնվին Գարսի, Արդահանի, Իկտիրի, Վանի, Սղերթի, Շրնակի, Հակարի, Բաթմանի, Մարտինի, Դիքրանագերդի, Դերսիմի, Բենգոլի, Հատայի, Գազիանտաբի մեջ։ Ըստ զեկույցի, ամենաշատ ականաբատված տարածքները կգտնվին Արևելյան Հայաստանի, Ադրբեջանի, Իրաքի, Իրանի և Սուրյո հետ սահմանային շրջաններուն։ Նոյեմբերի 25-ին կանանց նկատմամբ բռնության վերացման համար պայքարի միջազգային օրը Դերսիմի մեջ կանայք իրենց բողոքը պիտի արդահայտեն ընդեմ բռնություններու։ Դերսիմցի կանանց միության նախաձեռնությամբ այդ օրը տեղի պիտի ունենան շարքը միջոցառումներ։ Պիտի կազմակերպվին շարքը գինոթիդումներ, քննարկումներ, մարդկանց պիտի տեղեկացնեն իրենց իրավունքներուն բռնություններու թեմ պայքարի անհրաժեշտության մասին։ Դերսիմի կանանց միության անդամ Ենգյուն կանանց համերաշխության միության նախագահ Ֆիտան Դեմիրը բոլոր կանանց կոչերած է մասնակցելու միջոցառումներուն։ Նախագահը խոսած է կանանց իրավունքներու ոտնահարման, մասնավորապես աշխատանքային իրավունքներու ոտնահարման մասին։ Միության նախագահային խոսքերով Դերսիմի մեջ կանանց 70%-ը գենթարգվի բռնության։ Անհրաժեշտ է, որ կանայք իրազեկվին գիտակցին իրենց իրավունքները և պայքարին ճնշումներու և բռնություններու թեմ։ Հակառակ բարակային ամեն անգամ բռնության պիտի ենթարկվին, նշած է ան։ Մարտինի կանանց միության անդամները հարկած են Քյուլ Քարդաշի հիշատակը։
Անոն կբնթեն, որ քյուրքարդաշը բռնության զոհ դարձած է։ Մարտինի գանանց միության անդամներն իրենց բողոքարդը հայտած են ընդդեմ քյուրքարդաշի սպանության։ Քյուրքարդաշի սպանությունը կփորձեն ներգրավել որպես ինքնասպանություն, բայց քյուրքարդաշի հարազատներն ու մտերիմները կբնթեն, որ անբռնության զոհ դարձած է։ Գանանց նկատմամբ բռնության վերացման համար բայկարի միջազգային օրվան ընթարաջ անոնք իրենց բողոքի ցայնը բարձրացուցած են։ Գյուլիստան օրնեի նշած է, որ պետք է վերջտրվի գանանց նկատմամբ բռնություններուն։ Կանանց նկատմամբ բռնությունների մասին պետք է անընդհատ բարձրացայնվի ֆիզիկական, հոգեբանական, սերական, ֆինանսական բռնաճնշումներու ենթարկվելու թե մեր պայքարը պետք է շարունակենք, նշած է ան։ Ֆրանսապնակ ջանցված օպերային երգիչ Աթան Բարոն Մուրադ Ամիրխանյան թեկնեմբերի 7-ին Գյումրիի մեջ հանդես պիտիքը Սպիտակի Եկաշարժի զոհերու հիշատակին նվիրված համերգային ձեռագիրով։ Երևանի Պետական Երաժշտանոցի Գյումրիի մասնաճյուղի հրավերով ծնունդով գյումրեցի երգիչը ելույթ պիտի ունենա իր ծննդավայրի Սուրբ Աստվածածին եկեղեցի ներս։ Համերգը հարկանքի դուրք է Սպիտակի Երկրաշարժի 30-րդ տարելիցին։ 1988-ի թեկնեմբերի 7-ին Մուրադը TV 37 դպրոցներ իր եղբոր հետ։ Արտերկրի մեջ բազմաթիվ եկեղեցիներու մեջ երկած եմ ու միշտ երազած եմ մենահամերգով ներկայանալու նաև իմ եկեղեցիի մեջ, որում պույրը մանուկ հասակես առ այսօր գհիշեմ ու գգարոդիմ։ Թեկնեմբերի 7-ի համերգին երգողոնով ինձի պիտի նվագակցի Հարություն Թակվորյանը, ըսավ Աթան Բարոն։ Ձրագիրն ընդգրկված են հայ եւ եվրոպացի կոմպոզիտորներու գործեր։ Աթան Բարոն պիտի գտարե ստեղծագործություններ, որոնք Հայաստանի մեջ պիտի հնչեն առաջին անգամ։ Միջոցառումը պիտի գրե 30 տարի անց խորաքիրը։ Աթան Բարոն առանձնահատուկ կշեշտե, շատ կարևոր է, որ համերգին ներգրավել նաև երդասարդ ծերունդը, քանի որ որպես մեր երկրի մշակույթի տեսփան գցանգա նաև իր փորձը կատարումներու տեսքով փոխանցել երդասարդ երգիչներուն։ Այսօրվա համար նախատեսած ենք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Արցախի բարի պետական համույթ արքայական բար։Դեսահոլովական ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության բաստոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։